Բոլոր ընտրությունների նման այս անգամ եւս Զանգակ նախակրթարանում տեղակայված 34 ընտրատարածքի թիվ 31 ընտրատեղամասը աչքի ընկավ իր արտասովոր ակտիվությամբ։ Չնայած ընտրական օրենսգիրքը արգելում է տեղամասային կենտրոնի շրջակայքում 10 մետր հեռավորությամբ կուտակումները, այնուամենայնիվ մեր տեսախցիկը ֆիքսեց տեղամասային կենտրոնի մուտքի մոտ հավաքված անձանց, որոնց ներկայացումը անտեսվում էր իրավապահի կողմից։ Նա մեկ այլ գործով էր զբաղված, մեկ առ մեկ ճշտում էր քաղաքացիների հասցեներն ու թույլ տալիս մտնել տեղամաս։ Քաղաքացիները ասում են, որ հասցեներով եք նա ստողնում, որն է պատճառը դրա։ Չգիտեմ, ինձ հրանգավորել են ձեզ, ես ձեզ եմ անում։ Գնաց որ ես եմ որոշել։ Չգիտեմ, այ հանձնա ժողովի նախագահը թեկուզ իրանք են ձեզ ասել։ Ասել են հասցեները ճշտակ նոր։ Դե ձեզ եմ թողում, ես ձեզ եմ թողում, ասենք։ Ասում են այստեղ նազա, դե ձեզ եմ թողում, որ կուտակումներ չեն։ Հանձնաժողովականները եւս փաստեցին, որ նման կուտակումները բնավ չեն խոչընդոտում իրենց աշխատանքներին։ Նախագահն էլ փաստեց, որ քաղաքացիների մուտքը տեղամասային կենտրոն չի խոչընդոտվել։ Տեղամասում ամեն ինչ հանդարտ է։ Փոխարենը մենք ենք միջամտում հանձնաժողովի աշխատանքներին։ Ոչ մի բան չի եղել։ Մենք ներսում ենք աշխատում, մենք դրսի հետ գործ չունենք։ Մենք ներսում ենք աշխատում։ Ես ոստիկանության աշխատակցի, խնդրել եմ, որպեսզի դուռը փակի, հիմա զբաղված եմ։ Ներս չեն թողնում, որովհետև 15 նույնիսկ 10-ից ավել ես թույլ չեմ տալու։ Ձեր նկատառումով այս պայն 15-ից ավել չեն տեղամասային։ Բայց հիմա զբաղեցի, ես չեմ կարող, ես հիմա կարող եմ գնա ոստիկանի տեղյակ պահել։ Հիմա կարող եմ, թույլ կտա, որպեսզի գնամ։ Հիմա արդեն շատ է, 15-ից ավել։ Ու ես պարտավոր եմ ոստիկանի տեղյակ պահելու։ Թե տեղամասի ներսում, թե դրսում կուտակումները թույլ էին տալիս ենթադրել, որ տեղամասային կենտրոնում ընտրական կարգը խախտված էր։ Մեր ներկայությունը սակայն ստիպեց հեռանալ ոչ միայն խմբվածներին, այլև իրավապահներին։ Եթե տեղամասային կենտրոնի մուտքը նախքան մեր հայտնվելը խոչընդոտվում էր հոց բազմությամբ, ապա տեսախցիկի հայտնվելուն պաս բազմությունը անհետացավ։ Փաստորեն բնականոն ընթաց կապահովելու համար անհրաժեշտ է լրատվամիջոցների առկայությունը։ Նազելի Բաղդասարյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։